Տեսականին այս անգամ քիչ է, ունենում եմ սազան, լոքո, բելամոր, կարպ, գետի բանը, ձկներ, հիմա էս ա քիչ է, անենց շատ ա լինում տեսականին։ Այս տեսականի որ Այսօր եմ եկել, հա, այսօր Որն է։ Էսի պլատվա ա, էսի կարասը։ Որը ինչքան եք վաճառում։ Կիլոն 800, 1000։ Որակապես լավն են, փշոտ են, առանց Չէ, չէ, իրանք փշոտ չեն, ժարիցի ձկներ ա, քուրս։ Հա։ Գնում են, հաճախորդներ կան։ Գոհ են։ Գոհ։ Իսկ մյուս ձկները, որ բերում եք, ինչքանով եք վաճառում։ Դե էլ այս տարի չգիտեմ գների, խավար չեմ, որ բերում են, անցած տարի ծախել եմ 2000։ 2000, սազան, կարպ, բելամոր, տաստալոպը 1200։ Քանի տարի է, որ այս շուկայում եք աշխատում։ 32 տարի։ Ինչ փոփոխություններ եք նկատել շուկայում։ Դե հիմա ավելի լավ է, չեմ եղավ։ Այն ժամանակ արևի անձրևի տակ հիմի գիտակ, ակուրատնի մաքուր ջուրը կա, ամեն ինչ կա։ Շատ Իսկ գնային, օրինակ, այս տարի ավելի թանկ եք վաճառում, քան Չէ, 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 նույն գներն է։ Նույն գներն Էս սրանք, հա, նույն գներն է։ Նույն գներն է, քաղցր ջան, նենց բան չի։ Որտեղից եք բերում։ Ինձի բերում են Արաքսից։ Հա։ Հա, Արաքսից բերում են, մենք էլ ծախում ենք։